Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, ես շատ ավելի խոսքս կուղեմ իմ գործընկերներին, դիվանագիտության մեջ երկար տարիների ճանապարհ անցած ընկերներին, որոնք գտնվում են այս պատերի ներքո կամ գտնվում են տարբեր երկրներում իրենց առաքելությունը կատարելուց. Ուզում եմ ասել, որ գիտեք, մենք, այո, դուք եղել ենք և հիմա դուք շարունակում եք, մենք դուրսն ենք անհամաձայն լինելով այն քաղաքականության հետ, որը իրականանում է, ձեր համար ճշմարտության պահը եկել է, և դուք պետք է ինքներդ ձեզ հարց տաք. Ում հետ եք դուք, Հայաստանի Հանրապետության պետական և ազգային շահերը պաշտպանելու այնպիսի դիվանագիտության կողմնակից եք, որը բերելու է մեզ արժանապատիվ խաղաղություն և կարող է բերել, թե այսպիսի ստորացված, նվաստացված և անարժանապատիվ մուրացկանի կարգավիճակով սեղանի բանակցությունների սեղանի շուրջը նստել և վիզները ծուր նայել, թե ինչպես և ինչ հրահանգներ պետք է գան տարբեր կենտրոններից։ Ես ուզում եմ ձեզ ասել, ընկերներ, դա դիվանագիտություն չի, որը որ դուք անում եք, լինել պետական ծառայող չի նշանակում լինել ծառավարչակազմին, ծառա որևէ իշխանությանը։ Այո, դուք պետք է որոշում կայացնեք ինքներդ ձեզ և հարց տաք, այն բոլոր արտաքին քաղաքական սկզբունքները, որ մենք միասին ֆիքսել էինք, որտեղ են, որտեղ է ինքնիշխանությունը, արդյոք դուք ամեն մեկդ, ամեն վարկյան, ամեն րոպե պաշտպանում եք այդ ինքնիշխանությունը, պաշտպանում եք ձեզ իսկ շրջապատած այս ոստիկաններին և ձեր ծնողներին, ձեր ընտանիքներին և ձեր երեխաների շահերը։ Եթե ոչ, բա ինչ եք անում դուք այս շենքի ներսում, որոշեք, սա դիվանագիտություն չէ, հարգելիներս, սա ուղակի շարունակություն է այն խայտառակ պետականազրկմանը, հայրենազրկմանը, որը սկիզբ առավ Արցախում։ Եվ Արցախի կորուստից հետո հիմա խաղաքարտին և զոհասեղանին է դրված Հայաստանը, որը պատառ-պատառ գնալու է թշնամուն, եթե դուք շարունակեք նման ձևով չակերտներով դիվանագիտությունը։ Ուրեմն, շատ ճիշտ ասվեց էստեղ, որ մեր թշնամիները խառնված են, այո, և ոչ միայն թշնամիները, խառնված են նաև են մարդիկ, ովքեր, որ ձեզ շոյում են ձեր գլխին և ձեզ փորձում են ասել, որ ինչ լավ տղաներ եք և աղջիկներ եք դուք, որ գնում եք այդպիսի խաղաղության, և դուք էլ գլուխներդ կախ լսում եք, սա խաղաղություն չէ, դուք տանում եք նոր զիջումների, դուք տանում եք նոր պատերազմի, դուք տանում եք Հայաստանի Հանրապետության ոչնչացմանը։ Որոշեք, իջեք, կարող եք դուրը բացել և միանալ մեզ, բոլորիս էստեղ, ոնց որ մենք ենք ձեր ընկերները էստեղ գտնվում, որոնց հետ դուք անցել եք տասնյակ տարիների դիվանագիտական ծառայություն։ Պահը օրհասական է, դուք գիտեք, ես երբեք դիվանագիտության մեջ զգացմունք չեմ դրել, այլ սառը հաշվարկ։ Հա, այսօր հաշվարկ չկա, հաշվարկը արվում է Անկարայում և Բաքվում, և մի քիչ էլ այլ տեղ, որովհետև ունենք այդպիսի իշխանություն, որը պատրաստ է գնա այդ գործողությունների, ուրեմն կասեցրեք, վաղը ուշ է լինելու, ժողովուրդ, շնորհակալություն։